Արցախի մարդու իրավունքների պաշտպանը հանդիպել է Շոշ համայնքի եւ Ստեփանակերտի ադրբեջանական կրակոցների ստուժած բնակիչների հետ։ Հաղորդագրության մեջ նշվում է, որ ադրբեջանական կողմի ոտնձգությունները պահանջում են միջադեպերի հետաքննության հստակ մեխանիզմների ներդրում, ինչը թույլ կտա ռուսական կողմի աջակցությամբ պատասխանատվության ենթարկել միջադեպերի հեղինակներին։ Երեկոյան Երևանում դատախազության մոտ տեղի ունեցած ակցիայի մասնակիցներից 14 անձ բերման է ենթարկվել, հայտնում է ոստիկանությունը։ Ակցիայի ժամանակ ընդհարում է եղել ոստիկանների և ցուցարարների միջև։ Պատերազմի ընթացքում զոհված ու անհետ կորած համարվող զինծառայողների աճումների որոնողական աշխատանքներն այսօր փրկարարական մեկ ջոկատով շարունակվում են Հադրութի շրջանում։ Հայաստանում մեկ օրում կորոնավիրուսի 19 վարակակիր է մահացել, նրանցից 15-ի մահվան պատճառը եղել է հենց վիրուսային հիվանդությունը, արձանագրվել է վարակման ևս 715 դեպք։ Հայոց ցեղասպանության 106-րդ տարելիցի միջոցառումներին մասնակցելու համար Հայաստան կժամանի Ֆրանսիայի Սենատի նախագահ Ժերար Լարշեի պատվիրակությունը, որի կազմում են Սենատի բոլոր քաղաքական խմբերի ղեկավարները։ Քվեբեկի ազգային ժողովն ապրիլի 22-ին միաձայն ընդունել է Հայոց ցեղասպանության 106-րդ տարելիցը հիշատակող բանաձև, միաժամանակ սատարելով Թուրքիային ռազմական արտադրանքի մատակարարումը կասեցնելու վերաբերյալ Կանադայի կառավարության որոշումը։ Միացյալ Նահանգները Թուրքիային պաշտոնապես տեղեկացրել է, որ Անկարային դուրս են հանել F-35 կործանիշների ծրագրից։ Վաշինգտոնը պնդում է, որ որոշումը կապված է Թուրքիայի կողմից ռուսական S-400 համակարգերի գնման հետ։ Այդ երկու զինատեսակները ըստ ամերիկյան կողմի անհամատեղելի են։ Իրաքի ամերիկյան ռազմականը հրթիռակոծության է ենթարկվել։ Մի քանի հրթիռ պայթել է Վիկտորիա ռազմական ճամբարի մերձակայքի տարածքում։ Նախնական տեղեկատվությամբ գրոհի հետևանքով ոչ ոք չի տուժել, ոչ մի կազմակերպություն դեռ չի ստանձնել այդ գրոհի պատասխանատվությունը։